Աջարաբեթի Խեմսպինները Մեկնարկ են։ Toyota Fortuner եւ մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից։ Բարձապես խաղա EGT, Microsoft եւ Amatic խաղեր։ Հայտնվիր մրցաշարային ակյուսակում եւ բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Դավիթ Գևորգյանը։ Արտոնագություն դուժողի հարցակնության քաղաք Երևան թիվ 582 121 16 քրեական գործով այս իրոքը 18-ը թե 17 18-ը հուլիսի 2016 թվականը հարցակնվել է դուժող Գենադի Գևորգյանը նշված են կենսագրական տվյալները Դավիթ Գենադի Դավիթ Գենադի Գևորգյանը պարզված են իրավունքներ արկայն ստորագրություններ, քննիչի առաջարկությանը պատմել իրեն հայտնի բոլոր հանգամանքների մասին, որոնց կապակցությամբ կանչվել է հարցակնության, դուժողը ցուցմունք տվեց, ինձ պարզաբանվեց իմ որպես դուժող իրավունքներն ու պարտականությունները, ցանկանում եմ ցուցմունք տալ առանց փաստաբանի, բնակվում եմ վերոնշել հասցեում, ընտանիքիս հետ ծառայում եմ 2015 թվականից ՀՀ ոստիկանության Երևան քաղաքի վարչության ՊՊՑ գնդի 3-րդ հատուկ գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակում որպես ի հաշիվ ավագ ոստիկան։ 2016 թվականի հուլիսի 17-ին ժամը 05:00-ի սահմաններում ծառայություն էին իրականացնում Ալեք Մանուկյան փողոցում նույն վաշտի ոստիկան Հ. Սարգսյանի հետ, երբ ռադիոկապով լսեցինք, որ ՊՊՑ գնդի վրա հարձակում են գործել մի խումբ անձինք եւ օգնություն է անհրաժեշտ։ Այդ ժամանակ Հ. Սարգսյանի հետ իմ սեփական օգտագործման տակ եղած ավտոմեքենայով մեկնեցինք օգնության։ Հասնելով ՊՊՑ գնդի դարպասների մոտ տեսա, որ մի մարդ աջ ու ձախ նայելու կրակում է, երբ նա սկսեց մեր ուղությամբ կրակել, մենք թողեցինք մեքենան եւ վազեցինք հակառակ ուղությամբ։ Շրջանցելով գունդը բաթի վրայով մուտք գործեցի եւ վազեցի դեպի հերթապահ մաս, որպեսզի ստանամ անձնական հաշվեցուցակային զենքը։ Երբ մոտեցա հերթապամասի դռանը, տեսա, որ մի երիտասարդ է կանգնած, դիպված եղա նրանց իմ հետ միասին պարկեցնել գետնին։ Պարկեցնելուց հետո մի խումբ երիտասարդներ զենքերը ուղղել էին դեպի ինձ եւ պահանջում էին, որ հանձնվեմ։ Դիպված եղա նրանց պահանջը, այդ ժամանակ մի խումբ երիտասարդներ մտել էին զենքի պահասենյակ եւ ստիպում էին հերթապահին, որ բացի մնացած պահարանները, զենքերը վերցնելուց հետո նրանք ստիպեցին ինձ, որ իրենց հետ իջնեմ հակ։ Այդ ընթացքում մի քանի այլ անձինք, որոնք զինված էին, բերեցին իրենց հետ աշխատող նույն բաշտի ոստիկան Մաթևոսյանին։ Հսկի ճանցագրային կետում եղած տղաներից մեկը տուժել էր, փորձեցի նրան օգնել, զինված տղաները թույլ չտվեցին, ասացին շտապօգնությունը կգա կօգնի։ Քիչ ժամանակ անց տղաներից մեկը, որի անունը Տիգրան էր, պատմում էր մեկ ուրիշին, որ տեսել է, թե գնդի շտաբի դեմը մարդ է տեսել, ես նրան խնդրեցի, որ միասին գնանք տեսնենք, ով է նա այնտեղ, կարծես մեր տղաներից մեկը կարող է լինել, գնացինք, պտտվեցինք, արդյունքը ոչինչ չգտանք։ Վերադարձանք հակ, զինված տղաները ստիպեցին, որ մտնեմ հերթապահ սենյակ, այդ ժամանակ սենյակում էին Գարիկը, Վալոդը, Արթուրը, Մայիսը եւ զինված մի քանի այլ տղամարդ։ Իմ հաշվելով նրանց ընդհանուր թիվը կազմում էր 37 հոգի։ Նրանք բոլորն էլ զինված էին, ամեն մեկի մոտ կար մեկական ավտոմատ, իրենց պայեստատուփերով, ատրճանակ եւ ատրճանակ, ինչպես նաեւ ոմանց մոտ նռնակներ։ Սկզբում նրանք կապեցին մեր ձեռքերը, քիչ անց ներս բերեցին գնդապետ Օսիպյանին եւ գեներալ Եղիազարյանին։ Նրանց ձեռքերը նույնպես կապեցին, կարճ ժամանակ անց ներս մտավ Պավլիկ անունով մի տղամարդ եւ ասաց, որ մեր ձեռքերը ազատ են։ Մենք մշտական վերահսկողության տակ էինք գտնվում, զինված երիտասարդների ուղեկցությամբ էինք օգտվում սանհանգույցից, ամեն մի շարժը նրանց ներկայությամբ էր կատարվում, նրանց անընդհատ առանձնացնում էին մեզ գնդապետ Օսիպյանից եւ գեներալ Եղիազարյանից։
մի քանի ժամ նրանք զբաղված էին տեխնիկաներով, տեղափոխում էին գլխավոր մուտքի մոտ, տղաներից մի քանիսը թույլ էին տալիս, որ մենք զանգենք տուն, որպեսզի մեր ընտանիքի անդամները չանհանգստանան։ Մեր տղաներից մեկը վատ էր զգում իրեն, շտապ օգնություն եկավ, զինված տղամարդիկ թույլ տվեցին, որ Վալոդին տեղափոխեն հիվանդանոց։ Ժամանակ առ ժամանակ նրանք դուրս էին բերում սենյակից, քիչ անց հետ էին բերում։ Նշեմ, որ երիտասարդները շատ ագրեսիվ վերաբերմունք էին ցույց տալիս մեր հանդեպ, իսկ արեցները բավականին լավ երեկոյան մեզ ուղեկցեցին դեպի մեր գումարտակ, այնտեղ քշանարով փակել էին, բարձրացանք երկրորդ հարկ, գնացինք մի սենյակ, մնացինք այնտեղ մոտավորապես 20 րոպե, հետո մեզ տարան մի ուրիշ սենյակ, որտեղ կային մահճակալներ, ստիպեցին, որ մենք պարկենք լուսամուտի մոտ, մնացից մեկը ասեց պարկեք պատուհանի տակ, որ առաջինը ձեզ սպանեն։ Երեկոյան աշխույժ շարժեր նկատվում նրանց կողմից, անընդհատ գնում գալիս էին, ֆանարներով լուսավորում էին, որ տեսնեն մենք գնաց ենք թե ոչ։ Ժամը մեկ զինված տղաները միմյանց փոխում էին, այդ ժամանակ սենյակում բացի մեզնից էլի մարդիկ կային, որ պարկել էին հանգստանալու, բացի հերթապահություն էին սահմանել։ Շենքը, որտեղ մենք էինք, երեք հարկ ուներ, ամեն հարկում 6 հոգի էր հերթապահում, մութեր չեմ կարողացել ժամը նայեմ, եկան ասացին, որ մեր ընկերոջը, որը ալերգիայից վատացել էր և շտապօգնության մեջ էր, տարել էր հիվանդանոց, առավոտյան խնդրեցին, որ մեզ տանեն լվացվելու, ճանապարհին ուշադրությանը ընկավ, որ ամբողջ գնդի տարածքով հերթապահում են մարդիկ, այն մարդիկ են կանգնացրել, նա էլ պատասխանեց, որ կանգնացրել ենք այն պատճառով, որ եթե իրավապահ արմիների աշխատակիցները փորձեն մտնել գնդի տարածք, ապա նրանց տեղում ոչնչացնենք։ Լվացվելուց հետո մեզ իջեցրեցին հետ նորից նույն տեղը, հակ։ Ճանապարհին նկատեցի, որ զինված անձին գնդի տարածքում ալկոհոլ էին խմում, գնդի դարպասների մոտ տեսել եմ գարեջրի երկու արկղ, որոնց մեջ կային ապակյա շշերով բենզինին նմանվող հեղուկը, մեջը իսկ փականի փոխարեն կտորներ էր դրված, նրանց միջև եղած խոսակցություններից հասկացա, որ բենզին էր շշերի մեջ, որը քաշել էին գնդի տարածքում եղած մեքենաներից, գնդի դիմացի մայթում կար մի առանձնատուն, զինված տղաները բարձրացել էին այդ տան պատշգամբը և այնտեղից հետևում էին ամեն մի շարժի, նկատեցի նաև, որ պայեստատուփերը սկոչով կպցրել էին իրար, քիչ անց մեկը մյուսին փոխանցում էին, որ ամեն մեկը պետք է իր մոտ ունենա մեկ ավտոմատ 4 փամփշտատուփով, 2 մակարով տեսակի ատրճանակ և 2 F1 նռնակ։ Դիմացի տան պատշգամբում հերթապահում էին 2 զինված տղամարդիկ, իսկ կողքի տանը, որը դարպասներից աջ էր, հերթապահում էր մի տարեց տղամարդ։ Խմբի անդամներից Վարուժան Ավետիսյանը անընդհատ նոտբուքի միջոցով համացանցում ինչ-որ բաներ էր անում, խումբը ընդհանուր առմամբ ղեկավարում էր Պավլիկը, իսկ վերջի ժամերին երիտասարդների խումբը անընդհատ մտնում էր վիճաբանության մեջ տարեցների հետ, այդպես եղավ նաև իմ այնտեղից դուրս գալը, քանի որ ես Պավլին պատճառաբանեցի, իբր մի քանի օրից պետք է նշանվեմ, նա էլ խորհրդակցեց մյուսների հետ և որոշեցին ինձ բաց թողնել, սակայն երիտասարդները բեմ էին, որ ինձ բաց թողնեն, նույնիսկ երբ որ ես պետք է արդեն դուրս գայի, Պավելը խորհուրդ տվեց հագնել զրահաբաժքով նոր դուրս գամ, պատճառաբանելով, որ կարող է երիտասարդներից ինչ-որ մեկը ինձ ոչնչացնի, քանի որ երիտասարդները նրան արդեն չէին լսում, մինչև դարպասներից ներքև կանգնած կամազները իմ մեջքի հետևից քայլելով ու թիկունքը պարզելով եկել է։ Նշեմ, որ գնդի դարպասները առաջին օրը ջարդած գրազի ղեկին է եղել Մխիթարը, իսկ մեր ՀՊՑ գնդի փոխհրամանատարին գնդապետ Արթուր Վանոյանին սպանել է ՈՄ Սմբատը։ Սպանության մասին լսել եմ դռների հետևից նրանց միջև տեղի ունեցած խոսակցության ժամանակ, որի ընթացքում մի քանիսը, այդ թվում Արեգը, նրա ձայնը տարբերվում էր մյուսներից, ասում էին Սմբատին, թե ինչու ես, ինչու նա սպանեց այդ մարդուն, Սմբատն էլ պատասխանում էր, որ կրակեցին, այդ իսկ պատճառով նա կրակի արձակել այդ ուղությամբ, բացի այդ նրանցից իմացել է, որ Թաթուլին հրազենային վնասվածք է պատճառվել փորի աջ և ձախ կողմերից, ՊԿՏ-ի կրակոցներից։
նրանց միջև տեղի ունեցած խոսակցություններից լսել եմ նաև, որ նրանք ասում էին հենց Ժիրայր Սեֆիլյանը գա երկրում իշխանապողություն կանեն, նրա գլխավորությամբ երկիրը վերցնեն իրենց ձեռքը և հետո զբաղվեն Ղարաբաղի հարցերով։ Նշեմ, որ տարեցները դեմ էին կրակոցներին և սպանություններին, իսկ երիտասարդները հակառակի պես կողմ էին։ Մեզ երիտասարդներից վերաբերվում էին ավելի լավ, քան պարոն Օսիպյանին, նրա դեմ դնում էին տարբեր պահանջներ և շատ ագրեսիվ էին խոսում, նույնիսկ ցույց էին տալիս իրենց պահվածքով, որ ինչ-որ շարժի դեպքում նրան միանգամից կոչնչացնեն։ Ինձ ներկայացված քրեական գործում առկա 1-ից 36 համարակալված Աղուսյակի առաջին նկարում պատկերված է Մխիթարը, կռազի վարորդը, ով մեզ պատանդելիս ասում էր, որ եթե կռիվ սկսվի, մեզ կցելու են իրենց առջևը և գնան առաջ։ Երկրորդ նկարում պատկերված էր Հովոն, ով իրեն ըստ շատ ագրեսիվ էր պահում, ասելով, որ ինքը առանց հայրը մեծացել և գործնելու ոչինչ չունի և կգնա մինչև վերջ, որ հասնի իր ուզածին։ Երրորդ նկարում պատկերված է Արամը, ով իրեն շատ հանգիստ էր պահում, չորրորդ նկարում պատկերվածին, անունով չգիտեմ, բայց տեսել եմ խմբի կազմը։ Հինգերորդ նկարում պատկերված է Արեկը, ով երիտասարդներից ամենաագրեսիվն էր, ով պատճառ էր ման գալիս մեր պատաններից վերացնելու համար, անընդհատ կրկնում էր, որ նա ավելի լավ է մահանա, քան 15 տարի դատապարտվի։ Վեցերորդ նկարում ձախից աջ պատկերված Տիգրանը, պատկերված է Տիգրանը, ով նույնպես հանգիստ էր պահում, Պավլիկը, ում մասին արդեն նշել եմ, Պավլիկից հետո կանգնածին չեմ ճանաչում, իսկ նրանից հետո կանգնած էր Վոլկարոն, ով իրեն մարդկային էր պահում, 7-րդ նկարում պատկերված է Աշոտը, ով հիմնականում եղել է դարպասների դեմի տան պատշգամբում, 8-րդ նկարի տղային չեմ ճանաչում, անունը չգիտեմ, բայց տեսել եմ խմբի կազմում 9-10-11-12 նկարներում պատկերված անձինք, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ նույն անձինք են, 13-րդ նկարում պատկերված են ձախից աջ գելը, ում մասին արդեն նշեցի Վոլկը, հետո պատկերվածի անունը չգիտեմ, բայց նա Մերսեդես էր վարում, պետհամարանիշները 34-ՍՎՆ-737 տաքսի, որով մտել էր խնդի տարածք, դրանից հետո կանգնած է Էդոն, որը իրեն նույնպես ագրեսիվ էր պահում։ 14-րդ նկարում պատկերված է ձախից աջ առաջինը չեմ ճանաչում, կողքի կանգնած է Արոն, Վոլկը, դեմը կանգնած է Պավլիկը, իսկ հետո էլ տաքսու վարորդը, 15-րդ նկարում պատկերված է անունը չգիտեմ, բայց գիտեմ, որ նույնպես խմբի անդամ է, 16-րդ նկարում պատկերված է Վարդանը, որը իրեն նորմալ էր պահում, մեջքով կանգնած է Արեգը, իսկ դիմացինը չեմ կարում ճանաչեմ ով է, 13-14-15 նկարները նույնն են, ինչ 17-18-20-ը, 19-րդ նկարում պատկերված է 6-րդ նկարի նույն անձին, 21-րդում պատկերված է Միայնակայլը, ում մասին արդեն նշեցի, 22-րդում պատկերված է Մարտիրոսը, ով ամենասկզբից կրակ է արձակել իմ ուղությամբ, երբ ես մտնում էի կունտ, բացի այդ նա միշտ լինում էր դարպասների մոտ և շատ ագրեսիվ էր, 23-ը նույն տաքսու վարորդն է, 24-ը պատկերված են 17-ի անձինք, 25-ում Վարուժան Ավետիսյանը, ով զբաղված էր նոտբուքով և պահում էր ագրեսիվ, 26-ում Արմենը, ով իրեն շատ նորմալ էր պահում, 7-ում պատկերված է 24-ի և 17-ի Էդոն, որը ոչ ադեկվատ էր, ահավոր վատ էր տրամադրված մեր նկատմամբ և Արեգի պես պատճառ էր ման գալիս մեզ ոչնչացնելու համար, 28-ում պատկերվածը ներկայացել էր Արամ անունով և իրեն հանգիստ էր պահում, 29-ում պատկերված է Գագոն, որը շատ վատ էր տրամադրված մեր հանդեպ, բայց ավելի ագրեսիվ պարոն Օսիպյանի հանդեպ, 30-ում Պավլիկն է իր տղայի Արամի հետ, Արայի հետ, նշեմ, որ Արան ադեկվատ էր, 31-ում պատկերված է Սմբատը և Սերգեյը, 32-ում պատկերված է անունը չգիտեմ, բայց նա անհանգիստ մարդ էր, 33-ի մեքենան խմբի մեքենան է, 34-ում եղած անձանց արդեն նշել եմ, 35-ում Սեթոն է, ով շատ լավ մարդ է, և նա ասում էր, որ եկել է Բելգիայից, 36-ում պատկերված Արեգի եղբայր Սերգեյներ, ով շատ վատ էր տրամադրված և շատ ագրեսիվ էր, նշեմ, որ խմբի շատ անդամներ հանգիստ խոսում էին հեռախոսով, բացի այդ նշեմ, որ մեր
Կազարմայի շենքի 3-րդ հարկում էին գտնվում սպիտակցի 6 անձինք, ովքեր ներքև չէին իջնում եւ նրանց մասին խոսակցություն չէր գնում, բայց սնունդ էին բարձրացնում նրանց համար։ Ցուցմունքը գրված է իմ կողմից, իմ ոսկերից ճիշտ է ուղուններ եւ լրացումներ չունեմ, որի համար ստորագրում եմ։ Ստորագրություն Գևորգյան, քնիչի ստորագրություն։